Azat Gyughum teghakayvats zinvorakan katsaranum brnkvats rdehi hetevankov viravorum statsats ev ayrvatskabanutyan azgayin kentronum bujum statsogh 3 zintsarayoghnerits 2-i vichakը շարունակում է մնալ ծանր, իսկ մյուս զինծառայողի վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Այս մասին մեդիա հաբին հայտնեց պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արամ Թորոսյանը։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը միջնորդագիր է ներկայացրել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին, Հայաստան խմբակցության ղեկավար, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու վերաբերյալ։ Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը հայտնում է, որ Ադրբեջանի կողմից Հայաստանից դեպի Արցախ գազամատակարարման և էներգամատակարարման խափանման պատճառով ժամանակավորապես կդադարեցվի հանրակրթական ուսումնական հաստատությունների, նախադպրոցական խմբերի, առաջինիս 12-րդ դասարանների և միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների դասագործընթացը։ Գեղարքունիքի մարզի Ազատ Գյուղում տեղակայված Զորամասի ինժեներ-սակրավորային վաշտի անձնակազմի համար նախատեսված կացարանում 3 տեղի ունեցած հրդեհի, դրա հետևանքով նույն վաշտի 15 զինծառայողների մահվան դեպքով մինչ այս պահը ձերբակալված կամ կալանավորված անձ չկա։ Մեդիահաբն այս մասին տեղեկացավ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Գոր Աբրահամյանից։ Ողբերգությունից 36 ժամ է անցել, սակայն պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ոչ վիրավոր զինծառայողներին է այցելել, ոչ էլ եղել է դեպքի վայրում։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Արմենպրեսի հետ զրույցում վստահեցրել է, որ Հայաստանն Ադրբեջանի հետ խաղաղ հարաբերությունների հաստատման բանակցությունները երբեք չի դադարեցրել։ Նախարարն ընդգծել է, որ Հայաստանը կառուցողական և բարեխիղճ մոտեցում է ցուցաբերում բանակցային գործընթացին, քանի որ մեր վերջնանպատակը տարածաշրջանում անվտանգության և խաղաղության հաստատումն է։ Մեդիահաբի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը հրատապ կարգով Փակնիստ է հրավիրել ուժային կառույցների ղեկավարների հետ։ Այս պահին կառավարության շենքում են պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, ԱԱՀ տնօրեն Արմեն Աբազյանը, ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ու այլ պաշտոնյաներ։